Զորամասի բակում զգաստ կանգնած երիտասարդը Ալեքս Գևորքյանն է։ Ալեքսը մասնակցում է ամառային զորակոչի ընթացքում հայտարարված պատվո-պահակային վաշտի մրցույթին։ Վստահ է, արտաքին տեսքը համապատասխանում է մրցույթի չափորոշիչներին և ուրախ կլինի հենց այստեղ ծառայության անցնելու։ Ճիշտ ասած, միջով այդ քննության վերջին 1 ամիս, 2 ամիսը ավելի լարված է։ Հիմա ինչքան օրը կմոտենա, այնքան հանգիստ եմ։ Եթե նույնիսկ քննությունը չանցնեմ ու այստեղ չկարողանամ ծառայել, կծառայեմ այնտեղ, որտեղ վիճակը հանության արդյունքում կգտնեմ ու ոչ մի խնդիր չեմ տեսնում, քանի որ ցանկացած ծառայությունն էլ ունի իր առավելությունները։ Գաբրիելյան Ալեքս, ես եմ։ Ալեքսի պես շատ զորակոչիկներ են մասնակցում պատվո-պահակային վաշտի մրցույթին։ Հանձնաժողովը քննում է յուրաքանչյուրին, զննում արտաքին տեսքը, ֆիզիկական տվյալները, հարցեր ուղղում, պարզելու նրանց մտավոր ունակությունները։ Մրցութային փուլն առաջինը հաղթահարում է Վահե Երիցյանը։ Զորակոչիկը երկար ժամանակ զբաղվել է տարբեր սպորտաձևերով, ձեռք բերել ատլետիկ կազմվածք, ինչի շնորհիվ էլ ստանում է հանձնաժողովի դրական եզրակացությունը։ Նորմալ տրամադրությամբ եմ գնում բանակ, ասում ենք վիճակը հանրության է, հույս ունեմ պատվո-պահակայինում կծառայեմ։ Յուրաքանչյուր տեղը համարել մեզ պատիվը հայոց բանակում ծառայել է ու հույս ունեմ, որ իմ պարտքս պատվով կտամ հայրենիքիս։ Իմ որդիներիցս մեկը ծառայում է ՇՄ-ի ՍՊԱ-ին տարուկես, փոքրս է նոր է պատրաստվում զորակոչվելու։ Ուրախ եմ, երկուսն էլ ծառայեն, երկուսն էլ բնական է հայ են, ուրեմն պարտավոր են ծառայելու։ Ուրիս ունեմ ու հավատում եմ շատ մեզ, որ մեր տարեկի վիճակի են ծանկացած պահի զինվորական հրաման կատարելու, պատվով դուրս կան այդ ամեն հարցերից։ Կյանքի նոր փուլ ոտք դնելու ՇՄ-ին տղաները փոքրինչ հուզված են, գիտեն հեշտ չի լինելու ծառայությունը պատվո-պահակային վաշտում, օրական 6 ժամ պարապմունք անկախ եղանակային պայմաններից, բայց շատերն են ցանկանում դառնալ այս վաշտի զինվոր և ներկայացնել մեր երկիրը օտարազգի բարձրաստիճան հյուրեր ընդունելիս ու ճանապարելիս։ Շատ ուրախ եմ զորակոչվել բանակ, բարձր տրամադրությամբ։ Ծառայության բնույթը ինձ ծանոթ է, իմ եղբայրն էլ է ծառայել պատվո-պահակային վաշտում և այդ ամեն ինչին լավ տեղեր լինելով, ես էլ եմ պատրաստ այստեղ ծառայելու։ Առաջնակցից սկսած մինչև պատվո-պահակային, բոլոր զինվորներին թող բարի ծառայություն է։ Բոլորս էլ պատրաստ ենք մեր երեխաներին զորակոչելու բանակ, բայց լինի խաղաղություն, որ հանգիստ խիղճդ հանգիստ կարողանաս քնես։ Ես անցել եմ այդ ամեն ինչի մեջով, գլուխս հանգիստ դրել եմ բարձին, հիմա ավելի հանգիստ եմ դնելու, որտեվ իմ տղասա ծառայելու, ինքնա ինձ պաշտպանելու։ Մրցույթը հաղթարելու գլխավոր պայմանը զորակոչիկի հասակն է, գեղեցիկ և համաչափ դիմագծերը։ Ստուգվում են տեսողությունը և լսողությունը, տղաները պետք է լինեն ֆիզիկապես առողջ և ամրակազմ։ Այս ստորաբաժանման բազմամյա հրամանատար գնդապետ Հակոբյանը շեշտում է, այս տարի նույնպես ընտրում են լավագույններին, բայց պատվո-պահակային վաշտի նոր կազմը կձևավորվի միայն մրցույթային փուլից հետո անցկացվող վիճակահանության արդյունքում։ Այսօր մասնագիտական ընտրության պատվո-պահակային վաշտի զինծառայողների առաջի օրն էր։ Մեկնարկը վատ չէ տրված, ի տարբերություն մյուս տարիներին ցանկացողների թիվը ավելացել է և ավելի որակով նորակոչիկներ են դիմել։ Անտեղի չէ ասված, որ պատվո-պահակայինից է սկսում հայրենիքը օտար երկրի հյուրերի աչքերում, իսկ ներկայացուցիչական պետք է լինի պատվո-պահակային վաշտի ոչ միայն համազգեստը, նաև արտաքինը, ֆիզիկապես կոփված, ֆիզիկապես պինդ տղաներ պետք է լինեն, քանի որ իրենք ներկայացնում են մեր զինված ուժերը։ Մասնագիտական զորակոչի մրցույթի են մասնակցում նաև IT ոլորտի երիտասարդ գիտակները։ Պաշտպանության նախարարության արդի տեխնոլոգիաների խումբը շուրջ 1 տասնամյակ անցկացնում է ծրագիր Հայտեկ կիբերանվտանգության կենտրոնի հետ համատեղ, որի նպատակն է զորակոչիկների շրջանում հայտնաբերել IT ոլորտի մասնագետներին և համալրել զինված ուժերը նոր կադրերով։ Համաձայն Պաշտպանության նախարարի հրամանի նորակոչի կազմակազմից իրականացվում է ընտրություն մասնագիտական կոնկրետ ուղղվածությամբ, որոնք որ հետագայում մեզ պետք են գալու։ Ընդհանուր ասեմ, մասնակիցները շատ ակտիվ են, ամեն ինչ գնում է բնականոն իր ընթացքով, օրվա վերջ և աղվա ընթացքում արդեն պարզ կլինեն անցողի գվալեր հավաքած նորակոչիկները։ Կարծում եմ, կբավարարի մեզ հետագա մեր ծառայությունը ճիշտ կազմակերպելու համար զինված ուժերը։ Ցանցային ադմինիստրացիա, ծրագրավորում և կիբերանվտանգություն։ Մրցույթն անցկացվում է 3 մասնագիտություններով և 2 փուլով։ Առաջին փուլը թեստային քննությունն է, երկրորդում հանձնաժողովը գնահատում է մասնակիցների կորսնական կարողություններն ու գիտելիքները։ Գիտելիքները հիմնականում ուղղված է դեպի այսքան ծրագրավորում, որպես անվտանգության մասնագետ ունենք 2 այս պահին կանդիդատ,
այս պայթեց աստմականությունը, տվյալ կադրերը, այսկան իրանք ոչ միայն զինված ուժերի համար են շատ կարևոր, նաև կարելի ասել իրանք երկրի համար են մաքսիմալ ստրատեգիկ, այսպես արդեն երկու տարվա պրակտիկ փորձով իրանք դառնում են հենց բիզնեսի համար պատրաստի պրոդուկտ, որը կարող արդեն միանգամից խնդիրները լուծել։ Մրցույթի առաջին փուլը հաղթահարած երիտասարդները նշում են, քննությունը հեշտ չէր, բայց գիտելիքի ու փորձի շնորհիվ կարողացել են բավարար արդյունքներ գրանցել։ Եկել եմ որպես ծրագրավորող, Java ծրագրավորման լեզվով։ Պատասխաններիցս ես ինքս գոհ եմ։ 1.5 տարի ինտենսիվ աշխատանքներ եմ տարել, որպեսզի հասնեմ այսօր այս կետին, որտեղ որ կամ շատ գիտելիքներ եմ ստացել, որը որ կուզենամ մաքսիմալ ռեալիզացնեմ հիշող խնդիրներ կատարելու ժամանակ։ Մրցույթի երկու փուլերը հաղթահարած տղաները, որոնք կհամալրեն արդի տեխնոլոգիաների խմբի անձնակազմի շարքերը, հնարավորություն կստանան ծառայության ընթացքում առավել արդյունավետ օգտագործել մասնագիտական հմտությունները, ներգրավվելով պաշտպանական համակարգում բարձր տեխնոլոգիական խնդիրների լուծումների և դրանց արդյունավետ կիրառման գործընթացին։ Մեր թվային աշխարհում հարձակումները անընդհատ են կատարվում։ Շատ ուզում եմ օգնեմ հենց այդ թվային ոլորտի պաշտպանությանը, որովհետև գտնում եմ, որ դա շատ կարևոր է, եւ համել, քանզի ես այդ մասնագիտությունը շատ եմ սիրում, դա շատ լավ փորձ է էլի աշխատանքին։ Եվ այսպես հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվողներն ունեն մեկ ընդհանուր նպատակ. իրենց հմտությունները, կարողություններն ու մասնագիտական որակները ծառայեցնել իշխան մեր երկրի պաշտպանության և սեփական ճակատում նպաստել զինված ուժերի մարտունակության բարձրացման ու ամրապնդման գործին։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,